Հարևցեզ, Արեմտյան Հայաստանի Պետական հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Ճանաչենք Արեմտյան Հայաստանը։ Արցախը երբեք չի կարող լալ Ադրբեջանի գազմին, Թավիթ Բաբայան։ Ադրբեջանը մեզ ժամանակ չի դարշնչելու, պետք է թիմենք արագ քայլերու, պատմաբան Աշոտ Հարությունյան։ Թուրքական մամուլի օրհան փամուկի մասին հայտարարեց, որ թուրքերը 1 միլիոն հայ գոդորած են ու ստացած Նոբելյան մրցանակ։ 30 տարիներու ընթացքին Արցախահայությունը ապահովված է Հայաստանի անվտանգության իր բաժինը, Ցևան Բողոսյան։ Արեմտյան Հայաստանի մեջ վարարած գարսկեդը հեղեղած է վարելահողերը։ Իրականության նման բան չի կարող լալ, թե Հայաստանի մեջ կան իբր ադրբեջանական տարածքներ, Վարդան Ոսկանյան։ Վասպուրականի վզնոցներ են թերևս ամենաքեղեցիկը, Համլետ Հովսեփյան։ Խարպերտի Փերթը կգտնվի Արեմտյան Հայաստանի Խարպերտ նահանգին մեջ, Արածանի քեդի ստորին Հոսանքի ցախ կողմը։ Փերթի հիմնադրված է ուրարտական ժամանակաշրջանին, քրիստոնեութենեն առաջ 9-րդ-8-րդ դարերում։ Հին ժամանակներ են եղած է մեծ հայքի ձոբք նահանգի անցիդ քավարի մեջ։ 1617 թվականին Խարպերտի հիմնը հատակորձանած է և բնագիչներուն սպաննած է Չոպան Օղլիպեգը։ 1834 թվականին վարչական նոր բաժանումով Խարպերտը մտած է Դիքրանագերդի վիլայետի մեջ։ 19-րդ դարի վերջը և 20-րդ դարի սկիզբը թուրք փարփարոսները ավիրած են Փերթը, քարերը օգտագործելով Մեզիրեի մեջ կառավարական շենքեր կառուցելու համար։ Արցախ արդակին գործերու նախարար Թավիթ Բաբայանը վերահաստատած է, որ Ստեփանագերդի գարմիրքի ձերը կշարունակվի մնալ նույնը, Արցախը երբեք չի կարող լալ Ադրբեջանի գազմին։ Անոր խոսքով պաշտոնական Ստեփանագերդը դարիներ շարունակ միշտ ասած է, որ երկխոսությունը ավելի քերաթասելի է պատերազմեն։ Բնական է, որ մենք ունենք մեր տեսակետը, այն է, որ մենք երբեք չենք լար Ադրբեջանի գազմին։ Մեզի համար անընդունելի է, եղած է և կմնա ընդմիշտ։ Իսկ այս հանդիպումը, ինչպես մենք տեսանք, հիմնականը և Քուցելիովին վերաբերված էր Հայաստանի Հանրապետություն Ադրբեջանի Հանրապետություն հարաբերություններուն։ Western Armenia TV-ի եթերով պատմաբան Աշոտ Հարությունյանը խոսեց Արցախի մեջ տեղի ունեցած վերջին իրադարձություններու մասին։ Մանրամասն վերլուծեց Փարուխ գյուղի գրաված լալուն և հայկական զորքի կողմէ կատարված զսպող գործողություններու հետևանքները։ Պարոն Հարությունյանը խոսեցավ Ադրբեջանի գոմե Փարուխ գյուղի վրա հարձակվելու նպատակաթրվածության մասին, քանի որ ըստ իրեն այդ վայրի մեջ թշնամի առաջխաղացման բարակային կարող է խոչընդոտել Մարդունի Ստեփանագերդ Մարտագերդ հատվածներուն միջև։ Անդրադարձավ նաև այն լուրին, ըստ որու Արցախի դարբեր բնակավայրերուն մեջ սկսած է ստորագրահավաք Ռուսաստանի գազմին մեջ ընդգրկվելու համար, նշելով, որ այդ լուրերը հաստատող ոչ մեկ տեղեկություն չունին և կվերապերվի որպես լուրի մագարտակով։ Թուրքական լրատվամիջոցները անդրադարձած են հայ հասարակության քաչ հայտնի թուրք քրող Օրհան Փամուկի ամուսնության նույթին, բայց ավելի շեշտած են այն հանգամանքը, որ Փամուկը ժամանակին շվեյցարական Դաս մագազին ամսակրին ունեցած հարցազրույցի ժամանակ հայտարարած էր, որ թուրքերը 1 միլիոն հայ գոտորած են, և անգեյետ անոր շնորված է Նոբելյան մրցանակ, քրած է Յենի Չաթերթի գայքը։ Հիշեցնենք, որ Թուրքիո մեջ ասկայնական շրջանակները Օրհան Փամուկին թշնամափար կվերապերվին, քանի որ անխոսած է հայերու թեմիրակորձված ցեղասպանության մասին, մեղադրելով թուրքերուն 1 միլիոն հայ և 30 հազար քյուրդ գոտորելու մեջ։ Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարներու Բրյուսելի մեջ կայացած հանդիպում են ետք հրապարակված հայտարարության մեջ Արցախի գարքավիճակի, Արցախի մեջ բնակող հայերու մասին հիշատակումներ չկան։ Ըստ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախկին պատգամավոր Թևան Բողոսյանի, այդ հանգամանքը 30 տարիներու պայքարի զրոյացում կնշանակե։ Մարտիկ 1980 թվականին շարժումը սկսած են, հողը պաշտպանելու համար 1991 թվականին զենք վերցուցած են անկախություն հռչակած։ 30 տարիներուն Արցախահայությունը ապահովված է Հայաստանի անվտանգության իր բաժինը, իսկ ներկայիս Արցախի մասին խոսք նույնիսկ չկա։ Բողոսյանը չի բացարեր, որ գողմերու միջև կարող է նույնիսկ փանավոր համացայնություն եղած լա, որ Արցախ կարգավիճակ եզրույթները չեն հիշադակեր։ Իսկ եթե այդպես է, ապա կնշանակե, որ Հայաստանի քորձող իշխանությունները կսպասարգեն Ադրբեջանի շահերը, նշած է ան։ Հայտարարության մեջ ԵԱՀԳ Մինսկի խումբի մասին նույնպես որևէ նշում չկա, իսկ այդ ըստ Բողոսյանի կնշանակե հրաժարվել խոսելու Արցախի կարգավիճակի մասին։ Արեմտյան Հայաստանի գարսկահակի մեջ տեղացած հորդանցրևը միանալով հալվածյունին պատճառ դարձած է գարսկեդի վարարմանը։ Սելավաճուրերը հասած են բնակավայրի, քաղաքի մեջ և շրջակայքին հեղեղելով բազմաթիվ գյուղատնտեսական նշանակության հողեր։ Մոտավորապես 63 տուն մնացած է ջուրի տակ։
Իշխանությունները բազմաթիվ քաղաքացիներու դարհանաձեն չրհեղեղի վտանգի դակ գտնվող տարածքներ են։ Վարարած կետը հասած է մինչև Գարս Կարին ճանապարհին։ Քաղաքացիներուն հորդորված է զգուշ և պատրաստ լալ հավանական արդագարկ իրավիճակի բարակային։ Մեր գիտակցության մեջ բարբերական գրկնությամբ կփորձեն ներցնել թշնամական քարոզի փաղաթրիչ այն միտքը, թե Հայաստանի մեջ կան իբր ադրբեջանական տարածքներ։ Այս մասին իր Telegram-ի ալիքին մեջ գրած է իրանակետ Վարդան Ոսկանյանը։ Մասնավորապես նշած է. Իրականության նման բան չի կարող գադարվել, որովհետև եթե պատկերավորենք, ինչ որ քոլդնդեսության նախագահի որոշումով հայկական սրբազան հողի որևէ գդորի վրա ժամանակին հաստատված է մարդկության մշակույթի պատմությանը անհայտ որոշ վաճկադուն ցեղախումբ, մեր նախնիներու արյունով և քրդինքով ոծված այդ հողագդորը ամենևին չի թարցներ ադրբեջանական։ Եվ ի վերջո, Հայաստանի և Արցախի Հանրապետություններու տարածքի ռազմավարական խորքի խիստ խոցելիությունը կամ նույնիսկ քրեթե բացակայությունը մեր հայրենիքի յուրաքանչյուր հողագդոր գթարցնի անսահմանորեն կարևոր և գենսական մեր հետագա քոյությունը և հզորացումը ապահովելու համար։ Հայկական գիրարական արվեստներու եզակի նմուշներու հավաքածուներ Համլետ Հովսեփյանը թիմադեդրի ռեջին գրած է. «Մինչ օրս ինձ հանդիպած Վասպուրականի վզնոցներ են թերևս ամենակեղեցիկը»։ Ժամանակին հայկական ընտանիքներուն մեջ հայ գնոց թերը գենցաղային հոգսերով և երեխա մեծացնելով չեր սահմանապակված։ 19-րդ տարի հայ դղամարդիկ գիտեին լավ կնահատել իրենց մայրերին, թուստրերին, քույրերին և կանանց։ Եվ իզուր չէ, որ վանեցի արձատակորձ վարպետները ավելի շատ կանացի զարդեր պատրաստած են, քան որևէ այլ իր։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք հարսանեկան քացերեմ իմ շուկան ստեղծագործությունը։ Սալովակյան ամբողջական դարբերակը ներկայացված է Արեմատյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։